ծախսերի թերակատարումը հիմնականում պայմանավորված էր կոռուպցիոն ռիսկերով, վարկային միջոցների ու մեկ էլ այդ մասով խնդրում եմ էլի պարզաբանեք, այդ կոռուպցիոն ռիսկերի վնասն ու տնտեսական աճի վրա բացասական ազդեցությունը իրար համադրել են։ Ես անցած անգամ օրինակով ցույց տվեցի, այդ ընկերոջ միսառնելու օրինակով, ու նայեցի լրատվամիջոցներում բուն թեման թողած ընկերոջում մսի թեման էին քննարկում, դրա համար հիմա ավելի կոնկրետ ու կենցաղային օրինակով հարցը ստամ, որպեսզի մեզ լսողների համար էլ ավելի պարզ լինի։ Ես ծարավեմ եւ ուզում եմ ջուր խմել ու կասկած ունեմ, որ այդ ջուրը կարող է թունավորված լինել, դրա հավանականություն կա։ Հիմա ի՞նչ անեմ, ես այդ ջուրը չխմեմ, ծարավից վատանամ, թե ամեն դեպքում հաշվի առնելով ռիսկը խմեմ։ Ես երկուսի համեմատական գնահատականները դուք ունեք։ Հարկաբյուջետային ազդակը այդպիսին ա եղել 2018 թվականին, 2.3% զսպող ա եղել հարկաբյուջետային ազդակը եւ համարյա հավասարապես բաշխված ա եղել եկամուտներով եւ ծախսերով, բացատրությունը այդպիսին ա եղել։ Եթե ուշադրություն դարձնենք, բոլոր տարիներին զգալիորեն կատարողական ցածր ա եղել։ Չեմ կարծում, թե բոլոր տարիների համար պետքա բացատրվի դա հնարավոր կոռուպցիոն ռիսկերի գործոնով։ Հետևաբար, այս դեպքում առանձնացնել 18 թվականին դա միայն որպես միակ կամ ամենահիմնական գործոն, ելի կարծում եմ, որ այդքան էլ տեղին չի, որ դա դեր ա ունեցել, ես ասացի, որ այո, իհարկե դեր ա ունեցել, որ որոշ մաս ընդհանրապես վերաիմաստավորվել ա եւ գնահատվել ա, որ դրա կարիքը չկա, հետևաբար պետք չի այդ ծախսը անել, դա էլ ա տեղ ունեցել, բայց այդպես ընդհանրական գնահատական ես ձեռնպարկը մնայի տալուց, որտեվ յուրաքանչյուր առանձին ծրագրի համար պետք ա վերցնել իր բացատրությունը, թե ինչու ա համատաբար ավելի ծածր կատարողական արձանագրվել։ Ծախսերի թերակատարումը հիմնականում կոռուպցիոն ռիսկերով պայմանավորել է, դա ոչ թե մենք ենք արել, այլ կառավարությունը այդպես ներկայացրել։ Կարող եք նայել հայտարարությունները ու կտեսնեք, բայց ամեն դեպքում այս հարկաբյուջետային ազդակի հետ կապված 2.3% ես մի քիչ ավելի հասկանալի լեզվով էլ դա մեզ լսողների համար ասեմ, սա նշանակում է մոտավորապես 250 միլիոն դոլարի չափ արդյունք չի ստացվել տնտեսության մեջ։ Հիմա պարզ է, որ ամբողջը չի կարող կոռուպցիոն ռիսկերով պայմանավորված լինել, բայց գոնե դրա ո՞ր մասն է ըստ ձեր գնահատականի։ Այն, որ ասում եք, այդ դուք եք ասել, մենք չենք ասել, մենք բոլորովս իրար հետ ենք դա ասել, պարոն Թունյան։ Հիմա երբ որ այդպես սկսենք տարանջատել, թե ով ինչ է ասել, ինչ ենք ասել, ասել ենք, որ այդ գործոն որպես դեր խաղացել է, իսկ ինչ է դրա այդ կամարտը, որ համաձայն չի, խաղացել է, չէ՞, որպես գործոն դեր, և դրա արդյունքը աեղել են, որ որոշ ծրագրեր որոշ չափով հետաձգվել են, որոշ ծրագրեր ուղղակի դադարացվել են, և հետևաբար դա դեր խաղացել է, բայց որ ասենք, որ դրանով է պայմանավորված, ես դրա համար նաև նախապատմության անհրադարձ այդ ծրագրերի կատարման, այդ ծրագրերից փոքր մասն է, որ 2018 թվականին է նախաձեռնվել, դրանց գերակշիռ մասը տարիներ շարունակ ընթացքի մեջ են եղել, նրանց մի մասը նույնիսկ պիտի ավարտված լինեին մինչև 2018 թվականը, հետևաբար եթե մենք գործ ունենք չավարտված ծրագրերի հետ, այդ մասով դժվար է այդպես գնահատական տալ, և ես էլ այդ թիվը կդժվանամ ձեզ ասել, որ դա 120 միլիոնա թե 250 միլիոնա կներեք։